որովհետև մարմնի մարզում է քիչ բանի օգտակար, մինչ աստված պաշտություն օգտակար կլինի, թե այս կյանքում, թե հանդերձյալ կյանքում։ Տեսեք սիրելիներ, եթե մեկը լավ գեղեցիկ մկաներ ունի, չէ՞, տեսնում ենք, չէ, հերոստացույցով կամ նշանավոր մարդկանց, դա իրենց օգնելու է հավիտենական կյանքի համար, օգնելու է իրենց երջանկության համար, օգնելու է իրենց արդարության, սրբության համար, ոչ։ Ուրեմն նշանակում է, որ այս ամենի հետ մեկտեղ դեմ չէ Պողոս Առաքյալը մարզումներին, սպորտով զբաղվելուն, դեմ չի, Աստված էլ դեմ չէ, բայց սրա հետ մեկտեղ նաև դու պիտի ժամանակը գտնես հավիտենական կյանքի համար։ Դուք այնց հիշում եք անցյալ անգամ մեծ պահքի ընթացքում, չէ, որ մեր հունարոմեական ըմբիշները այստեղ էին, այս իրենք եկել են մրցումների, մարզումների, բայց իրենք իրեն ժամանակը տրամադրել են նաև Աստծուն պաշտելուն։ Այսինքն, եթե դու ուզում ես հաղթանակ տանես, հաղթանակը դու ինչքան էլ ֆիզիկապես պատրաստված լինես, հաղթանակը նաև Աստծուց է տրվում քեզ։ Քո աշխատանքի, քո շնորհի, քո խոնարհության, քո հոգևոր կյանքից է կախված, թե դու ինչ վիճակում կներկայանաս եւ բարոյահոգեբանական վիճակդ ինչպիսին կլինի, որպեսզի դու կարողանաս հաղթանակ տանել։